Ներկայումս Ամերիկա բնակ դերասանուհի Աննի Երանյանը Instagram-ի ռեջիստորի հատվածում հոր հետ արխիվային լուսանկարեր ապարակել, շնորհավորելով նրա տարեդարձը։ Ծնունդը շնորհավոր, հոգիստ լուսանկարինքից գրել է Աննի։ Հիշեցնենք, որ Աննի ծնողները վաղուց ամուսնալուծված են, դերասանուհին ապրել և մեծացել է մորական տատի և պապի տանը, շատ ժամանակ անցկացնելով նաև հորական տատիկի տանը։ Աննի խոստովանել է, որ մանուկ հասակում շատ էր նեղանում հորից, ով իրենից բավականին հեռու էր և նոր ընտանիք ուներ։ Դերասանուհին թեև խոստովանել է, որ շատ է սիրում եղբորն ու շատ կապված է նրա հետ, սակայն կար ժամանակ, երբ շատ էր խանդում նրան։ Ինձ թվում էր, հայրս այլևս ինձ չի սիրելու, քանի որ կա երեխա, որն իր հետ է մեծանալու, նշել էր Աննին։